Զինված ուժերի ստորաբաժանումները կրակ չեն բացել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ՝ Հայաստանի պաշտպանության նախարարություն։ Միրզոյանն ու Բայրամովը պատրաստակամություն են հայտնել շարունակելու երկխոսությունը։ Հայաստանն էլ մտահոգություններ ունի Ադրբեջանի սահմանադրության հետ կապված՝ Միրզոյան։ Միայն Հայաստանի Սահմանադրական դատարանն է իրավասու մեկնաբանելու մեր սահմանադրությունը՝ Միրզոյան։ Վրաստանը պատրաստ է նպաստել տարածաշրջանում երկխոսությանը և համագործակցությանը՝ Բոճորիշվիլի։ Կոբախիձեն ու Ալիևը ընդգծել են, որ Հարավային Կովկասի խնդիրները պետք է լուծեն տարածաշրջանի երկրները։ Ֆիդանն ու Բայրամովն անդրադարձել են Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորմանը։ Լավրովն ու Բայրամովը մտքեր են փոխանակել տարածաշրջանային և միջազգային հարցերի շուրջ։ Միացյալ Նահանգների 36 կոնգրեսական Ռուբիոյին կոչ է արել պատժամիջոցներ սահմանել ադրբեջանցի պաշտոնյաների նկատմամբ։ ԵԽԽՎ նախագահն ընդգրկվել է Բաքվի սև ցուցակում։ Ռուսական ուժերը ԱԹՍ-ներով հարվածել են Կիևին և Խարկովին։